Lamborghini Urus սիրողներ, տեսեք ինչ գեղեցկուհի է, կամ գեղեցիկ ավելի ճիշտ, ով ոնց գեղեցիկը պատկերացնում է։ Այստեղ մեր մարտկոցների լաբորատորիան է, մեր մշտական հավատարիմ ընկերներ Nissan Note-երը։ Այստեղ Camry-ի մարտկոցներն է, այս Camry-ի վրա ուզում եմ մի հատ օգտակար տեղեկություն կիսել։ Տեսեք, հիբրիդ Camry-ն այս մասում գործարանային արտադրության ժամանակ ունենում է ցանց, որտեղից մարտկոցների հովացման օդն է քաշում, բայց տեսեք, այս մեքենան ու էլի մեքենաներ եմ հանդիպել, որ սալոն են փոխում եւ սա լինում է այս վիճակով, ինչը մարտկոցների համար լաւ վիճակ չի, հովացումը լաւ չի լինում, այնպես որ եթե ունեք հիբրիդ Camry, սա հաշվի առեք։ Դե այստեղ էլ մեր Prius 30-ները իրենց մշտական մարտկոցների խնդրով բոլորիդ ցանկանում եմ ձմեռային արևային լավ տրամադրություն։